Բարև ձեզ, Սպաստինֆոն շարունակում է իր աշխատանքը, թշնամին շարունակում է ոչ միայն վերահսկել Արցախի տարածքում գտնվող քարագլուխ բարձունքի այդ ուղղությունը, այլ նաև բարձունքում առաջ խաղացել է դեպի Խրամորդ, Սարդարաշեն ու Խնաբադ ուղություններով. Սրանք անվտանգային հարցերով փորձագետ Արմեն Խաչիկյանի խոսքերն են, ով ընդամենը, եթե չասենք ժամեր առաջ, ապա 1 օր առաջ է վերադարձել Արցախի մեր Գեղատեսիլ վայրերից, բարև ձեզ Սարմեն, շնորհակալություն ժամանակ տրամադրելու և հյուրընկալվելու համար, նախ ինչ տեսեք, ինչ եք տեսել, ինչ եք արձանագրել, այսպես որպես մարդով թարմ է նոր է վերադարձել Արցախից. Իրականում նախապատմություն ունի որոշակի օրեն քարագլուխը ինձ համար, մասնավորապես այդ դեպքերից 2 շաբաթ առաջ մենք հենց քարագլխում էինք ու հետաքրքիր էր այդ ժամանակ ես ինքսի մաշկով դիտարկեցի, թե ինչ նպաստավոր պայմաններ են այդտեղ դիտարկելու համար, օրինակ ընդհանուր առմամբ այդ տարածաշրջանը, ու դրանից հետո փաստորեն 2 շաբաթ անց մոտարապես Ադրբեջանը ըստ էության առանց սկզբնական փուլում, առանց զենքի, առանց որևէ կրակոցի քայլելով եկավ ու անցավ Փարուխի միջով ու բարձացավ կածաններով դեպի քարագլուխ բարձունք։ Դրանից հետո թե ինչ տեղի ունեցավ, այդտեղ արդեն կիրառվեց տարբեր հրաձգային ու ընդհանուր մինչև ականենտային միջոցներ, նաև անօթաչոտրչող սարքեր, բայց կարևորը ինձ համար հատկապես, որ փաստորեն մենք մինչ այդ տեսանք, թե ինչքան կարևոր է եւ ինչքան նշանակալի բարձունք է քարագլուխը իմ աչքերով տեսա, որից հետո ցավոք սրտի համապատասխան գործողություններ չլինելու պարագայում ունեցանք այս խնդիրը։ Հիմա քարագլուխ բարձունքը ադրբեջանակ զգալիորեն հատված է, ադրբեջանի զինված ուժերի ենթակայության տակ է, միայն Խրամորդի անմիջապես վերևը և Խնաբադի անմիջապես վերևը, այսպես ասած, մեր ստորաբաժանումներն են, այսինքն մենք կանգնեցրել ենք հակառակորդին քարագլուխ բարձունքում, բայց քարագլուխի զգալի հատվածը իրենցն է, իրենք ոչ միայն այնտեղ ուղակի զբաղեցրել են, այլ նաև ամրացել են, ընդհուպ մինչ այդ երբ որ ձյուն էր բավականին առատ, այդ ժամանակ արդեն մեքենաներով արդեն կարողացել էին կածանները բացել և ապահովել նաև մատակարարումը, և նաև այն մտքերը, որ նրանք այնտեղ չեն կարող երկար մնալ և շուտով կզրկվեն մատակարարումից, սնունդից և այլնից, դա չի համապատասխանում, ըստ էության նրանք ամրացել են առավել քան և չեն պատրաստվում այնտեղից հեռանալ, նրանք այնտեղ նույնքան ապահովված և նույնքան բարենպաստ դիրքեր են ձևավորել, ինչպես որ իրենց մյուս դիրքերը, հետևաբար այնտեղ հնարավորություն չկա այսպես ասած հույսը դնել նրա վրա, որ նրանք միգուցե ինչ-որ պահի հետ կիջնեն կտրված դնելով մատակարարումից։ Մատակարարումը կա, իրենք ապահովված են ճանապարհով, մեքենաները իրենց համար ստեղության աշխատում են, ազատ բարձանում, իջնում են։ Այդ քարագլխի բարձունք։ Քարագլխի բարձունքը, այստեղ շատ կարևոր է, որ մեր կողմից մի տոչկա կա, չէ՞, կարծեմ դուք էլ… Նայեք, ամենակարևոր գործոնը նրանում է, որ քարագլուխը դա մի կետ չի, ինքը ընդհանուր բլուր է, որտեղ բավականին մեծ բլուր բարձունք է, որտեղ մի կողմից Փարուխ գյուղն է, ու այդ դրանից հետո արդեն ամբողջությամբ ադրբեջանական բան սահմանն է, այսպես ասած, ու իրենց ենթակայության տակ, այս կողմից Խրամորդն է, ու մյուս 2 կողմից է Խնաբադ և Սարդարաշեն գյուղերն են։ Ամեն մի գյուղի վերևի հատվածում մենք ապահովել ենք մինիմալ անվտանգային միջավայրը, որպեսզի անմիջապես ուղիղ նշանակություն չունենան, բայց դրանից այն կողմ այդ ամբողջ բարձունքը ըստ էության ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության ներքո է, այսինքն զգալիորեն ավելի շատ քարագլխի ամբողջ այդ հատվածը մոտ 1200 հեկտար տարածքով ադրբեջանը վերցրել է, ու ընդ որում այդ վերցնել բառը դժվար է կիրառել, ինքը գրավել է, վերցրել է, թե ինչ է արել, որովհետև սկզբնական փուլում առանց կրակոցի ոտքով քայլել է, քայլարշավով եկել է։ Այո, իսկ քայլելու պատճառը նրանում է, որ հայկական ստորաբաժանումները մի քանի դիրք, 5 դիրք դուրս է եկել, և արդյունքում պայմանավորվածություն է եղել, ու պայմանավորվածությունը Ադրբեջանը չի խախտել, չի պահպանել, իսկ մենք էլ բավարար անվտանգային երաշխիքներ, գոնե իր հետ թիկունքում գտնվող ստորաբաժանումներ չենք պահել, և բավարար չենք ապահովել, որ կարողանանք նույնիսկ խախտման, այդ պայմանության խախտման դեպքում ինչ-որ գործողություն արել։ Ինչ պայմանավորվածություն, այսինքն որ ինչ, դա մեր
Da, mers վերահսկողության տակ, այսինքն ի՞նչ պայմանավորվածություն։ Այստեղ Ադրբեջանը Աղդամի ուղությամբ ու որոշ այլ ուղություններով եւս բացատրում է այնպես, որ իր ինքը ցանկանում էր բնակիչների վերադարձնել, սակայն որոշ ուղություններով բնակության համար վտանգավոր պայմաններ ու առաջարկել է, քանի որ թե մեր գյուղերը որոշ դեպքերում ուղիղ նշանառության տակ են, ինչպես նախկինում Փարուխ օրինակ, մեր գյուղներ դիմացը իրենց դիրքեր ու դիմացը իրենց մեր նախկին գյուղերը, որտեղ որ օրինակ Արմենակավան, Հովտաշեն, գյուղեր, որոնք նախկինում մեր գյուղերն են եղել, բայց հիմա օրինակ որոշ հատվածներում օրինակ իրենց գյուղ մեր գյուղի դպրոցը դարձրել են իրենց բազա, այսինքն ակնհայտ ռազմական ստորաբաժանումներ։ Մոտեցում են եղել ըստ էության, որ երկու կողմից է դիրքերը դուրս են գալի, ռուսական խաղապահողները թեղակայվում են եւ ապահովում է, այսպես ասած, այդ բնակչության ավելի մի քիչ ընդհանուր անվտանգային միջավայրը դեմիլիտարիզացվում է, բայց դա տեղի չի ունեցել, ոնց որում ես բազմիցս ասում եմ, որ այնպես չի, որ իմ որոշման տիրույթը չի, եւ եթե ինչ-որ մեկը որոշել է պայմանավորվել հակառակորդի թշնամու հետ, դա միգուցե ինչ-որ տեղ ընդունելի է, բայց պայմանավորվել եւ այսպես ասած փետը ձեռից վայր գցելը արդեն անընդունելի է։ Ադրբեջանցի փախստականներն էլ չեն քնում, որ վերադառնան Աղդամ, չէ՞։ Այո, այո։ Փարուխից որ դուրս են եկել ադրբեջանցիք, լավ, ո՞ր ուղղությամբ են գնացել, օրինակ արդյոք վերադարձել են Ելման դիրքեր։ Փարուխից հիմա այս պայն Փարուխում բացառապես ռուսական ստորաբաժանումներ են։ Այդ ո՞ւր են գնացել ադրբեջանցիք։ Ադրբեջանցիներին գնացել են իրենց մեկնարկային Փարուխը որպես գյուղ, որտեղ ինքը փոքր գյուղ է բավականին, իրենց պետք է բարձունքը, իրենք այդ Փարուխ գյուղի կողքով ցինում բարձրացել են վերև եւ տեղակայվել են բարձունքը, որը որ ամբողջությամբ վերահսկում է Փարուխ գյուղը, եւ այնտեղից մի քանի մեծ քարել իջեցնելով ավելի շատ վնաս կարողա քան օրինակ կրակոցով խոցել, այսինքն ըստ էության այստեղ Փարուխը ուղղակի բնակավայրը, որը որ այդ պայն անցել են իրենք դրա միջով։ Հիմա ամբողջությամբ Փարուխը ռուսական ստորաբաժանումների ենթակայության տակ է, բայց իրենց կողքով շարժվում են ադրբեջանական ստորաբաժանումները։ Ի՞նչ մարտավարություն է Թշնամին որդե գրել, այ հաջորդ թիրախը որն է եւ ընդհանրապես ո՞նց են իրենք կարողանում իրենց պլանները իրագործել, հա։ Չգիտեմ ո՞նց է ստացվում, որ ենթադրենք այնտեղ ունենք մենք ինչ-որ կետեր, որտեղ մեր տղերքը կանգնած են զինված ուժերի, բայց հենց ինչ որ պլանների մեջ մի նոր թիրախավորված գյուղը հայտնվում, այնտեղ պաշտմունքը ինչ որ պայմանավորվածություն է ձեռք բերվում, չգիտես ինչու ադրբեջանցիք անարգել անցնում են, ով է թերանում, որտեղ է թույլ տրվող օղակը։ Այստեղ երկու գործոնք է, կամ մեծ գործոնը այն է, որ ես չունեմ հստակ փաստ, բայց ամեն ինչը դրան է հանգեցնում, որ ըստ էության կարծես թե տարածքի գրավման հրավեր կամ ինչ որ նմանատիպ ինչ-որ մոտեցում է առաջնորդվում ռազմաքաղաքական ղեկավարության կողմից, իսկ զինվորները պարզապես հրաման ունեն, որոշ դեպքերում զեկուցում են եւ հրաման կա չկարակել, որովհետեւ կա ինչ-որ պայմանավորվածություն։ Այս դեպքում ադրբեջանցիները, սա առաջ դեպք չի, Սև լճի հատվածում եւս ունեցել ենք, նախընտրում են կրակոց չունենալ, ոչ մի կրակոցով քայլելով կամ ձեռնամարտով, ինչպես եղել է Սև լճում, առաջ շարժվել և արդյունքում քայլելով ուղղակի գրավել որոշակի տարածք։ Այստեղ ամենակարևոր գործոնը ռազմաքաղաքական ընդհանուր ղեկավարության և մեր երկրի արցախյան հարցում, մեր երկրի սկզբունքների և մոտեցումների մեջ է։ Արդյոք մենք արդեն մեզ համարում ենք լիարժեք տապալված և պարզապես թշնամու ցանկացած առաջարկին ձեռքներս պարզում և համաձայնվում ենք, թե մենք փորձում ենք ինչ-որ ձևով զարգացնել մեր անվտանգային միջավայրը, և նմանատիպ փոքր դեպքերում որոշակիորեն, այսպես ասած, ատամ ցույց տալ և ասել, որ այնպես չի, որ մենք լիարժեք կորսված կամ տապալված բան ենք։ Այո, բայց ատամ ունենք, որ մի հատ ցույց տանք։ Վստահորեն այո, որովհետև ինչքան էլ որ մենք նոյեմբերի 10-ից հետո շատ ծանր վիճակում ենք գտնում մեր զինված ուժերը, մեր ընդհանուր ռազմական անվտանգային միջավայրը, բայց այնուամենայնիվ մենք ունենք որոշակի կուտակած ու որոշակիորեն թե ռազմական առումով, տեխնիկայի սպառազինության, թե նաև մարդկային ռեսուրսների առումով, որոնք որ իսկապես ծուղ են, բայց այնպես այն աշճանի չեն, որ այդպես ցանկացած իրավիճակում ձեռքները բարձրացնել և համաձայնվել ցանկացած առաջարկի հետ։ Այս դեպքում շատ կարևոր է, որ ի՞նչ է տեղի ունենում, ասում են բանակը շատ թույլ է, մենք պայքարելու հնարություն չունենք, և այլընտրանք չեն ստեղծում,
որովիցե դեպքում ցույց տալու որ մենք ինչ որ հնարավորություն ունենք մեզ պաշտպանելու, հնարավորություն ունենք թեկուզ փոքրիկ իրավիճակներում մեր սկզբունքային, այսպես ասած, պնդումները անելու, մեր չթողնելու որ առաջարվեն։ Այ երբ որ քարոզվում է որ մենք չունենք բանակ, մեր բանակը լրիվ զրոյացել է կամ բարոյալքվել է կամ մենք խաղաղությանն այլ ընտրանք չունենք, մենք պետք է ամեն ինչով համաձայնվենք, արդյունքում օրստոր է նոր դիրքեր ենք հանձնել։ Հա, բայց այնտեղ պաշտպանության բանակի այն տղեկը, ովքեր կանգնած են, հա, սահման են պահում, իրենք ոչ լսում են կառավարության նիստը, ոչ ԱԺ-ի մտքի գոհարները, ոչ էլ մեզ մեծանում։ Բայց իրենք լսում են իրենց հրամանատարների հրամանը։ Որոնք հրաման են տալիս չկրակել։ Ըստ վերադասության, երբ որ կա պայմանավորվածություն, բնականաբար ենթական պարտորա ենթարկվել իր հրամանատարին, հրամանատարն է ռազմական ղեկավարին։ Դա դե տղեկն դե ինչ են անում, եթե մեծ առումով բան է ստացվում։ Շուտ ժամանակ առ ժամանակ ասում ենք, «Դաբրո պաժալովեց, ребята, համեցեք, եկեք, քայլեք, փարոխով բարձացեք քարագլուխ», հետո այնտեղ մի խոսքով, այնպես Արցախի իմացողը, հիմա մի հատ փոքրիկ մի երկու բան է, տոչկա է մնաց, հետ էլ փակեն, կլինի շրջապակման մեջ։ Այո, այդ տղաները, զինվորները կամ սպաները Տորին ուղակի, ինչ չէ միջին ուղակի, այդ մարդիկ են, ովքեր որ պայքարում են, որոնցից շատ մասը իսկապես մեր նման գիտակցում Արցախի կարևորությունը, բայց ցավոք հարց չի առաջանում իրանց մոտ, «Տոժորդ, ինչու չենք կրակում, ինչի ենք թողնում»։ Եվ, ասենք, ռազմակառավարական ղեկավարության հետ, այսինքն մենք աստիճանաբար զիջում ենք ու հարմարեցնում ենք սա հասարակությանը, այսինքն ու ենք խափում արմեն, եթե մենք ի սկզբանե պետք է հանձնենք, այդ տղեկին քաշենք, ասենք, «Ժորջ ջան, հեսա եկեք վերցրեք»։ Եթե չի ու մենք խափում։ Դե ըստ էության դուք շատ լավ անմիջապես ներկայացնում եք այն հիմքերը, այն վերլուծությամբ պատճառը տվենք այն կապը, որը որ արկա է։ Եթե խոսում ենք հավելյալ ռիսկերի մասին, ինչ որ ապագայում է սպասվում, եթե ասում ենք հաջորդ քայլին ինչ ալնելու, ու դա հարցին կարող են պատասխանել, որ հաջորդ քարցին, հաջորդ փուլում լինելու է Խաչենիկ ամուրջը, որը որ բավականին վտանգավոր դիրքում է գտնվում եւ կապումա Մարտակերտ, Գանձասարը, Մարտակերտը, Ստեփանակերտի հետ եւ Խաչենը, Խաչենի կամուրջը շատ մոտ է իրանց դիրքերին եւ այստեղ եւս ռիսկ կա, որ իրանք էլի քայլելով կգան եւ հետո դժվար կլինի իրանց քայլելով հետ վերադարձնել։ Դե պետք է քայլելն է շատ տարբեր անկանոններ ունի իրաց։ Մյուս ուղությունը Նախիջևանիկի ուղությունն է, որտեղ եւս իրենք փորձում են, նաեւ Վազգենաշենի ուղությունը, որտեղ եւս իրենք փորձում են, փորձելու են քայլելով, այսպես ասած, առաջարվել։ Այստեղ ոչ թե ես ինչ-որ բացահայտումներ եմ անում, այլ ուղղակի նայելով քարտեզին կամ շատերը միգուցե ասեն ադրբեջանցներին հուշում են կամ չգիտեմ ինչ-որ բան, բայց երբ որ քարտը, այ իհարկե կասեն, երբ որ քարտեզը բաց նայում ես եւ թեքում ես ադրբեջանի կողմը նայելու, թե որն է իրենց ապագա ռիսկը, շատ պարզ երևում է ամեն ինչ։ Ադրբեջանում հիմար են, գիտեք, Ադրբեջանում պետք է մեզ լսեն, Արմեն Խաչիկյանին պետք է լսեն, որ իմանան գլուխները որ ուղությամբ, Վազգենաշենով գնան, Նախիջևանիկով, թե բանով։ Հաղատացեք, ընդ որում փարուխի օրինակով ձեզ կարող եմ ասել, որ երկու օր սպասեք, որոշ ԿՊԱ-ական պատգամավորներից դիֆերանտներ սպասեք։ Երկու օր փարուխում անձնակազմ չի եղել եւ երկու դիրքերում անձնակազմ չի եղել եւ այո, ճիշտ եք ասում, ադրբեջանցիները այնքան հիմար են, որ այդ երկու օրը չեն օգտագործել այդ իրենց տրված հնարությունը, ու շատ ցավով եմ ասում։ Այնտեղ մենք ես կասկածի տակ չեմ դնում այդ իրողությունը, բայց իսկապես այդ որ ասում եք զինվորները ինչ են անում։ Մենակ զոհված սպաներից մեկը եղել է իմ հրամանատարը Դավիթ Միրզոյանը, ու հիանալի սպա եղել, մարդ եղել ապրիլյան պատերազմին, քաջագործություններ արել, որի մասին իհարկե շատերը չգիտեն, բայց այդ մարդը փաստորեն այդ մի փոքր խնդրի պատճառով եւ սխալ ռազմական քաղաքական դիվանագիտական հարաբերությունների արդյունքում այդ ամեն ինչում կորցրել է իր կյանքը, հանուն այդ բարձունքի, հանուն այդ բարձունքը վերագրավել, ու իրականում նաեւ այդ գործողության արդյունքում է, որ ինչպես ասում են, որ քարագլուխը ամբողջությամբ իրանց չի, այլ մեր գյուղերի գլխավերևներում մեր ստորաբաժանումներն են թերակայվել։ Այսինքն, այս մենք մարտիկ ենք կորցնում, տարածքներ ենք կորցնում եւ գնում ենք խաղաղասիրական ինչ որ ագիտացիոն գործընթացի, որը որ ըստ էության շատ կասկածելի է։ Ինչպես կարելի է գնալ խաղաղության, երբ որ հակառակ գնում ես հակառակորդի հետ խաղաղության, երբ որ հակառակորդը քեզ վրա գրակում է, քեզ գալիս քո տարածքը վերցնում է, քեզ պատճառում է կորուստներ։ Եվ մյուս կարևոր գործոնը նա է, եթե մենք կարող ենք ժամանակին եւ հիմա այն բոլոր ռիսկային կետերը, որ բոլորս գիտենք, եւ ցանկացած ռազմական գործիչ, ցանկացած քարտեզը լավ իմացող
Արցախում շատ շրջած մարդիկ, լավ գիտեն, որն է ռիսկային կետերը։ Եթե մենք կարող ենք այդ ռիսկային կետերը ավելի փոքրինչ բարելավել իր անվտանգությունը, ինչն է մեզ խանգարում անել այդպես, քան թե հիմա, եթե դուք տեսնեք, թե խրամորդում, խնապատում, սարդարաշրջանային ուղղությունում ենք ինչքան զինված ուժեր, ինչքան ներուժ են դրել, որպեսզի հանկարծ քարագլուխը մինչև վերջ չգրավի, դուք կտեսնեք, որ կարելի է ոչ թե փոքր ստորաբաժանումներով ապահովել, քան թե հիմա տասնապատիկ ավել ռեսուրս դնել եւ փորձել ավելի վտանգավորից խուսափել։ Լավ, որն է վերջնանպատակը, այնտեղ քարտեզի առումով մի քիչ ավելի պարզ ցի մարտիկ հասկանան, հա, տենց գյուղեր գրավելով ադրբեջանի վերջնանպատակը որն է։ Տակը մնում է միած Ստեփանակերտ ասկերան։ Ցավոք սրտի, եթե եթե սա էլ է գրավում Քարվաճարից մինչև, ասենք, այս կողմից Շուշի, հա, մինչև այս կողմից Ստեփանա, այս կողմից արդեն։ Բան գրավում է ու վերջ։ Ես ձեզ ավելին ասեմ, Քարագլխի բարձունքից մինչև Շուշիի բարձունք 30 կիլոմետր։ Եվ եթե դու կանգնում ես Քարագլխի բարձունքում, շատ լավ երևում է Շուշին, եւ Շուշիի կողմից շատ լավ երևում է Քարագլխը։ Դե դե տեսադաշտի վեճը մտնում է մի հատ ասկերան, մի հատ Ստեփանակերտ, եթե որ կանգնում ես։ Հա, մի քանի գյուղ հարակից։ Այդ այնքան պարզ է, մի անգամ Արցախում եղած մարդը, եթե գոնե Ստեփանակերտով ցած ասկերանով գնացել է դեպի այդ կողմ, անգիր գիտի էլի դա անդեղին։ Ես ասեմ, որ նա Ադրբեջանի նպատակը առաջին հայացքից այն է, որ ուղակի անելանելի իրավիճակ ստեղծել հումանիտար առումով, ռազմական առումով, բոլոր առումներով դժվարին իրավիճակ ստեղծել, այնպես Ա քաղաքացիները լքեն, արցախցիները, Բ հնարավորինս Հայաստանում նաև քաղաքական դիսկուրսում ձևավորել այնպես, որ դե գիտեք ինչ կա, այլ ընտրանք չունենք, էլի ինչ կարող ենք անել, չէ՞ մարդիկ եկել հասել են, էլ տարբերակ չունեն, այսինքն այնպես սեղմել օղակը, Արցախի կոկորդը այնպես սեղմել, որ էլ ստիպված համաձայնվել ցանկացած պայմանի։ Միջդեռ մենք կարող ենք միջև նույնիսկ եթե ռազմական քաղաքական ղեկավարությունը որոշել է գնալ այդ ճանապարհով, որը որ ես եւ դուք կարող ենք չընդունել եւ ըստեյության չենք ընդունում, սակայն նույնիսկ այդ պայմաններում անհրաժեշտ է բարելավել անվտանգության միջև այնպես, որ նույնիսկ բանակցությունների նստելու ձև կետեր քննարկելուց դու ավելի լավ պայմաններից խոսես, քան երկու շաբաթ առաջ, երբ որ քարագլուխը կոններ։ Բնականաբար հիմա ավելի վատ պայմաններից ենք խոսել։ Հիմա մեզ լսողները ինձ վստահաբար կքննադատեն, որոշները նույնիսկ կհայոյեն, որովհետև դե այդպեսին Արմեն ջան, շատ հայս մանկան, շատ են սիրում։ Ձեզ այո։ Որ չէ, այս հարցի առումով հաստատ սպասում են, որ հիմա խոսում եք, բան ռուսները տղեք, չէ՞ որ ռուսներն ընդեղ են։ Հա, ի՞նչ են անելու այդ, ո՞նց են գալու այդ, ո՞նց են շրջապակելու, ի՞նչ հեքիաթներ եք պատմում, չէ՞ որ ռուսներն ընդեղ են։ Ռուսների հետ կապված։ Այս գործոնը մենք փորձենք հասկանալ անվտանգային առումով։ Սա մենք գերագնահատում ենք, թերագնահատում ենք։ Արդյոք կներեք Ադրբեջանի քաղաքացիի վերջո սեղմել այդքան Արցախի կոկորդը, եթե դեն սեղմել են, ինչի եկան ռուսներն ընդեղ, ավելին ինչի Արայիկ Հարությունյանը Վլադիմիր Վլադիմիրիչին ասում, որ մի քիչ զորք էր բերել, այստեղ չեն ձգում։ Իրականում իմ կարծիքով անվտանգության խորհրդի, Արցախի անվտանգության խորհրդի հայտարարությունը բավականին տեղին էր ու քայլեր, որը կարծում եմ որոշակիորեն դրական քայլեր, ինչ վերաբերվում է ռուսական խաղապահ ուժերին, ապա չմոռանանք, որ դրա ֆունկցիան խաղապահ առաքելությունը իրականացնելն է։ Ռուսական խաղապահ զորքերը ոչ թե չեն կարող, այլ իրավունք էլ չունեն դիրք պահելու, մարտական հերթապահություն անելու իրավունք ըստ էության չունի խաղապահ ուժ զորքերը, եւ նրանց առաքելությունը ապահովել բնակության անվտանգությունը, ապահովել միջավայր անվտանգային միջավայրը, բայց ասել, որ նրանք, այսպես ասած, մեղավորություն չունեն, բնականաբար սխալ կլինի։ Ըստ էության ունեն լուրջ մեղավորություն, որովհետև կարծում եմ այդ process-ում իրենք ունեցել են որոշումների կայացման, խնդիրների վերաբերյալ քննարկման եւ վերջնական գործողություն իրականացնելու հետ կապված կարկանվածություն, կաշկանդվածություն, որը բնականաբար կապված է նաեւ ռուս-ուկրաինական պատերազմի եւ այնտեղ առկա խնդիրներով, ու նաև դրանից ակնհայտորեն օգտվում է Ադրբեջանը, շատ ակնհայտ է, որ օգտվում է Ադրբեջանը այս շրջանից, եւ դրա պատճառով որոշակի սադրանքների է դիմում ու դիմելու է, ցավով եմ ասում, դիմելու է այլի սադրանքների, եւ այս վիճակում ռուսական խաղապահ ուժերը հնարավորինս փորձում են գործողություններ անել, բայց իրենք էլ են թերանում, իրենք էլ են իրենց
գործողություններում անվճռականություն ցուցաբերում, բայց չմոռանանք ամենակարևորը. Արցախի հողը, Արցախը պիտի պաշտպանի արցախցին ու հայաստանցին։ Չեմ ուզում տարբերակել, բայց այսինքն հայը պիտի պաշտպանի իր սահմանը։ Ինչպես կարող է քաղաքացին, որ օրինակ ես այցելում եմ Խրամորդ կամ չգիտեմ Խնապատ, նայում եմ, ես մտածում եմ, որ շուտ բան եղավ, ես պիտի գնամ կանգնեմ այդտեղ, քանց թե ռուս խաղապահը, որ իր հայրենիք չի, իր երկիրը չի, իր խաղապահ առաքելության մեջ ինչ գործ ունի, բայց դիրք պահել։ Դուք դա համարում եք ձերը, հարգելի Արմեն, իսկ այստեղ մարդիկ կան իշխանության մեջ, դա համարում են ոչ իրենցը, դա համարում են այլ պետության տարածք։ Հա, ճիշտ է, այնտեղ մերոնք, մեր հայրենակիցներն են ապրում, բայց դա ուրիշ տարածք է, ձեր ցավը տանեմ, ուրիշի հող է, չեք հասկանում։ Դե այդ արդեն աշխարհակաղակական աշխարհայացքային խնդիր է, այսինքն ինչքանով այդ մարդը հայ լինելու երևի կարելի է հասկանալ, որ ինչն ենք, ինչ նկատի ունենք։ Հա, եկեք մի կարևոր բան էլ ասեմ, որ ասում եք այդտեղ շատ կարևոր է, որ այդ դեպքերը, որ ինչ եղան Խրամորդում, Քարագլխում եւ այլնում, մեր հասարակությունը ըստ էության այդպես քնի մեջ կարծես լիներ եւ ցավոք սրտի շատ քիչ էր արդեն։ Կարծես Խրամորդը լուսնի վրա է, իրանց չի։ Հա, օրինակ ես միշտ ասում եմ, ինձ համար, ասենք, Խրամորդը նույնն է, ինչպես Կասկադը, եւ Կասկադում հանգիստ նստել եւ խմել կաթով ամերիկանո, երբ որ Խրամորդի երեխան չի կարողանում իր տարական կաթը խմել կամ ինչ-որ տարական կենցաղային պայմաններ ապահովել, որովհետեւ իր հայրիկը Խրամորդում է, իսկ ինքը տեղահանվել է ինչ-որ ավելի անվտանգ պա տեղ, այդ ուղղակի տարական ապրոմակցում չունեցող մարդու մտածողությունը։ Ես բավական ես էլ եմ գնում Կասկադում, սուրճխում եւ այլն, բայց ամեն դեպքում պետք է յուրաքանչյուրը զգանեն պատասխանատվությունը իրենց հայրենակցի վերաբերյալ, ով որ դժվարին իրավիճակում է ռազմաքաղաքական ընդհանուր այս հակառակորդի թշնամու պատճառով, եւ նույն կերպ արցախցին էլ պարտավոր է տավուշում արգավորեցի խնդրի դեպքում նույն տիպի անհանգստություն ու մտահոգություն ունենա։ Ես չեմ ուզում տարանջատել, էլի ավարտում ենք, ինչ պետք է անի իշխանությունը, որ չի անում։ Իշխանությունը ցանկացած պարագայում, թե Հայաստանի, թե Արցախի իշխանությունը, մենք սկի ԳՇՊ-ը չունենք, ախր դուք ինչից եք խոսում։ Դե դա էլ մի ուրիշ կարևոր բաց թողում է, որը որ հիմա վեդի հարցերն է լուծում մեր ՊՆ նախարարը, լուծեց Վերնիեը, հիմա տեսնենք էլ ինչ կարևոր հարց կա նոր տեղ ԳՇԲ-ում։ Դե իրականում հա այդ ձեր նշած կետերն էլ ակնհայտություն տալի այն վերաբերմունքը, որը որ ուղղված է պաշտպանական համակարգին, անվտանգային ընդհանուր մեխանիզմի, որը որ պիտի գործի, բայց ցավոք ոչ միշտ է գործում։ Մեր հասարակությունը, մեր քաղաքացիները եւ մեր նաեւ իշխանությունը հատկապես պետք է գործուն քայլեր ձեռնարկի անվտանգությունը բարելավելու։ Նույնիսկ եթե 100%-ով վստահություն ունի, որ այլևս ոչ մի կրակոց չի լինելու, ադրբեջանցիներն երբեք պատերազմ չի սկսելու, ինքը պարտավոր է գործուն միջոցառումներ ձեռնարկի օր առաջ անվտանգային միջավայրը բարելավելու, պաշտպանության բանակը զինելուն, լավացնելուն, ուժեղացնելուն, չնայած որոշակի պայմաններով Ադրբեջանը երազում է, թե երբ է պաշտպանության բանակը լուծարվելու։ Այստեղ մյուս կարևոր գործոնը այն է, որ քաղաքացիներն է պետք է այցելեն ավելի հաճախ։ Արցախ այցելեն, եւ Արցախ այցելելու ոչ մի ռիսկ չկա, ես հորդորում եմ ես հնարավորությունից օգտվելով նաեւ, որ այցելեն Արցախ հնարավորինս շատ եւ հնարավորինս հաճախ, որովհետեւ այնտեղ, օրինակ, ես հյուրանոցի աշխատակիցներին հարցնում եմ, մոտավորապես տասնապատիկ իջել են հյուրերի քանակը, մասնավոր ոլորտում, օրինակ սպասարկման ոլորտում սարսափելի ընկել է շրջանառությունը, այսինքն Արցախը չպիտի, եթե նույնիսկ իշխանությունների կողմից որոշակիորեն անուշադրության, չգիտեմ, այսպես ասած արհամարանքի է արժանացել, չպիտի քաղաքացիների եւ հասարակության կողմից եւս արժանանա նմանատիպ վերաբերմունքի։ Հասարակական, քաղաքական, մշակութային խմբերը ինչ չեն այցելում Արցախ։ Անվտանգ չի, ասում են։ Շուշիով ճանապարհը եւ ես բազմից ցանցնում եմ, Աստծո հաջողությամբ միշտ էլ անվտանգ է եղել։ Աստծո հաջողությամբ լավ կլինի։ Շնորհակալություն արցախացի համար։ Արցախում տեղի ունեցողի, Արցախի շուրջ կատարվողի եւ հնարավոր այսպես անվտանգային զարգացումների մասին ենք այս հաղորդման ընթացքում զրուցում, ինչպես նաեւ Հայաստանի իշխանությունների, ու իշխանությունների վերաբերմունքը պարզ է, հա, Հայաստանում ապրողներից
վերաբերմունքի Արցախի հանդեպ, չնայած նրան, որ ինչպես նշեց մեր հյուրը, կա ընդգծված մոտեցում եւ ընդգծված այսպես կեցված Հայաստանի իշխանությունների կողմից, բայց դա չպիտի խանգարի գոնե այն մարդկանց, ովքեր այս կամ այն քաղաքական թելերով, աշխարհաքաղաքական գուցե թելերով կապված չեն, հաճախ այցել են Արցախ եւ իրենց ներկայությամբ գոտեպնդեն, գոնե նույն այդ աշխարհին ցույց տան, որ մենք չենք հրաժարվել մեր հայրենիքից, մեր թեկուզ արնահոսող հայրենիքի մի փոքրիկ հատվածից։ Անվտանգային հարցերով փորձագետ Արմեն Խաչիկյանն էր մեր տաղավարում այսօր, շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։